Թույլ տվեք ներկայանալ Արաս Սարգսակյան Շաջյան, մասնագիտությամբ տնտեսագետ, գերաշնորհ սրբազան հայր, սիրելի գործընկերներ, ներկաներ, ինչպես նախորդ բանախոսը նշեց, իսկապես շուտով սկսվելու են պետականակերտման գործընթացները, քանի որ մեր ժողովրդի այս համախմբումը, համախմբված վիճակը ակնհայտորեն ցույց է տալիս, որ վերանալու է բոլորիս հայտնի այն խոչընդոտը, որը այդ պետականակերտման գործընթացների առջև կանգնած է ներկայումս, և սկսվելու են այդ գործընթացները, և որպես այդպիսին ես պետք է այսօր հակիրճ ներկայացնեմ մի այդպիսի ծրագրի մասին, որ կոչվում է Երկաթե Շերեփ, մեր Խրիմյան հայրիկի հայտնի ասույթը, Երկաթե Շերեփ. Մենք բոլորը սիրում ենք մեր հայրենիքը և ուզում ենք, որ մեր երկիրը լինի ուժեղ, թե տնտեսապես և թե ռազմապես։ Եվ ուրեմն երկրի ռազմատնտեսական զարգացմանն է վերաբերում այս ծրագիրը։ Բնականաբար ծրագիրը ամբողջությամբ ես չեմ ներկայացնի, որովհետև այնտեղ առկա մի շարք գաղափարներ ենթակա են պետական գաղտնիքի այս կատեգորիային դասվելու, բայց հակիրճ կերպով ասեմ, որ ռազմատնտեսական զարգացումը երկրի իրենից ներկայացնում է մեկ ամբողջություն, և թե ես, թե մի շարք այլ մասնագետներ երկրի զարգացումը պատկերացնում են հետևյալ կերպ, տնտեսության զարգացումը. Ռազմարդյունաբերությունը երկրի լոկոմոտիվն է դառնում, և տնտեսության մնացած ճյուղերը դրան հետևելով զարգանում են։ Խնդրեմ, վերցրեք ցանկացած գերտերություն, միթե այդպիսին չէ, միթե ռազմարդյունաբերությունը տվյալ գերտերության, ուրեմն տնտեսության լոկոմոտիվը չէ։ Եթե ուզում ենք, որ Հայաստան նույնպես ուժեղ լինի, ուժեղ պետություն լինի, բնականաբար պետք է նմանատիպ կառուցվածք ունենա տնտեսական զարգացման, և այդ ծրագիրը մեծ ճշգրտությամբ հաշվարկված բանաձևերով իրավաբանական տեսակետից հիմնավորված թե ներհայաստանյան և թե միջազգային իրավունքի, և առհասարակ բոլոր ասպեկտներով ներկայացված, երբ որ սկսվեն պետականակերտման գործընթացները, կներկայացվի այն արդեն իսկ իր հակիրճ տարբերակով պատրաստը, և 2017 թվականի վերջում, նաև 18 թվականին այն արդեն իսկ կազմված էր, սակայն հայտնի պատճառներով այս վերջին տարիներին հնարավոր չէ դա իրականացնել, որովհետև պետք է լինի կանգ, որը ուզենա Հայաստանի ուժեղացումը, և այդ դեպքում ներկայացվի։ Հուսով եմ, այդ կանգը արդեն շատ մոտ ապագայում կլինի, մեր ներհայաստանյան ձևավորվելիք քաղաքական իրականության մեջ, և այդ ծրագիրն էլ ներկայացվի, դա երկարաժամկետ ծրագիր է։ Շնորհակալություն։